Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսվում է Fastex Պրեմիեր Լիգայի Նոա Ուրարտու հանդիպման հետ խաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Ռոբերտ Արզումանյանի հետ։ Սկզբում գլխավոր մարզիչը կխոսի հանդիպման մասին, որից հետո կարող եք ուղղել ձեր հարցերը։ Պարոն Արզումանյան, կարծիք խաղի մասին։ Կարծում եմ, մենք տակտիկապես լավ հանդիպում անցկացրեցինք։ Բնականաբար մեր մտադրությունները գնդակով խաղի ժամանակ, ինչպես որ ես եմ սպասում, ֆուտբոլիստներն են սպասում եւ երևի գրեթե թիմերն էլ մրցակից չկարողացանք իրականացնել, քանի որ մրցակիցը շատ հզոր ֆուտբոլիստներով շատ հզոր լավ թիմ է, բայց պաշտպանությունում կոմպակտությունը եւ սխեմաների փոփոխությունը խաղի ընթացքում մեզ ապահովեց նաեւ վտանգավոր պահեր մրցակցի դարպասի մոտ։ Երկրորդ տայմում շատ ավելի խաղակեսում շատ ավելի լավ հանդես եկանք, ունեինք գոլային պահեր։ Շնորհակալ եմ եւ հիացած եմ իմ ֆուտբոլիստներով, թե երիտասարդ, թե ոչ այդքան, թե ինչպես են ընդունում ամեն մարզման պրոցեսը։ Մենք կենտրոնանում ենք մեր պրոցեսի վրա, մենք չենք շեղվում, լույսը գնաց, մրցակիցը ինչ կփոխի, ինչպես կպատրաստվեն, ինչ կիմանան, ինչ չեն իմանա, մենք ամենօրյա մարզումներով պատրաստվում ենք մեր խաղը բարելավելուն եւ այսօր կարծում եմ մենք մեկ քայլ ավել կատարեցինք նախորդ խաղի համեմատ, խաղացինք ավելի լավ, քանի որ նախորդ խաղին հասկանալի էր Նոան մի քիչ հոգնած ֆոնին էր եկել, խաղն ավարտվեց 0-0, այսօր Նոան հանգստից հետո էր եկել, խաղն ավարտվեց 0-0։ Շնորհակալություն եմ հայտնում իմ ֆուտբոլիստներին։ Շնորհակալություն։ Հարցեր։ Պարոն Արզումանյան, Անդոն Բրատովին առաջին խաղակեսում փոխարինեցին վնասվածքի պատճառով, ինչ կասեք նրա վնասվածքի մասին այս պահին։ Ինքը գլխին հարված ստացավ եւ այդ մինչեւ փորձում էր հասկանար կարող է թե չէ, այդ մի քանի րոպեները 5 թե 10 նույնիսկ, այդ հենց այդ րոպեները շատ բարդ էր մեզ համար, քանի որ բարդ էր մեզ համար, քանի որ նա այսպես ասած լողում էր, չէր հասկանում ինչ է կատարվում եւ ճնշումը մեծանում էր, բայց այդ հատվածում էլ կարողացանք դիմանալ եւ չկարողացավ շարունակել գլխին հարված ստանալու պատճառով, նա այժմ իրեն լավ է զգում։ Շնորհակալություն։ Ռոբ։ Պարոն Արզումանյան, նախորդ խաղին էլ, այս խաղին էլ կարելի ասել, մրցավարական գործողությունների կապված բազմաթիվ հարցեր կան։ Դա ինչպես կգնահատեք մրցավարների աշխատանքը այս մրցաշրջանում։ Ընդհանուր չգնահատեմ, մեկ անգամ գնահատել եմ, բայց սխալները նորմալ են, ես իմ կարծիքը շատ եմ ասել։ Մենք բոլորս պետք է առաջ խաղացում ունենանք, թե մենք, մարզիչները, ֆուտբոլիստները, մրցավարները նույնպես։ Ամենակարևորը, որ միտում չլինի, որ կարծում եմ չկա, պետք է նաև, ինչի մասին որ խոսել եմ, մրցավարը պարզ մտքով գա խաղին։ Ընդհանուր առմամբ առաջնության տեմպը թիմերի որակը բարձրացել է, կարող է դրանից լինել, ինչպես նաև երևի մենք շատ ենք բողոքում, դա էլ կարող է ֆոն, բայց այսօր չկար VAR, չգիտեմ դուք գիտեք թե չէ, այսօր VAR-ը չէր աշխատում, այո։ Չգիտեմ ինչ պատճառով, մի կողմից ինձ դուր եկավ, որ VAR չկա, ես հիշեցի մինչ VAR-ի արագ ֆուտբոլը, որ միանգամից խաղից դուրս է, չի շարունակվում, ընդմիջում չի լինում եւ այլն, բայց չկար VAR, երևի թե պետք է հարցնել ինչու չկար։ Լույսերը գնաց մինչ այդ, բայց մի քիչ օֆսայդները ու որոշ դրվագներ պետք է խաղը նայել, չգիտեմ ում կողմից էր ավելի շատ, բայց ինձ դուր եկավ, քանի որ խաղի տեմպը բարձր էր։ Շնորհակալություն։ Արմեն։ Պարոն Արզումանյան, երբ ցանկանում եք Արտեմ Գյումրին մտցնել խաղադաշտ, Բրունո Միշելի անունն էր լարվում, հետո տեսակ արագ ստացավ, փոխեցիք, կարծում եք դա ռիսկային չէր։ Ճիշտն ասած, ես մինչև վերջին պահը մտա երևի թե այդ նշանն եկավ, ես մտածում էի չարժի երևի թե ամեն պահ վայրկյան մտածում էի հոգնել է, բայց հետո հարձակման ժամանակ, նա հարձակման ժամանակ չի հոգնում, պաշտպանության ժամանակ է հոգնում։ Ռիսկային էր, ես մինչև վերջին պահը մտածում էի ճիշտ է թե չէ, բայց Սանտոսը հասցրեց վերջին պահին նշան տալ, որ երևի ու ես այդ պահին ճիշտն ասած ավելի թեթևացա, քանի որ կարծում էի, որ սխալ կարող է որոշում լինել։ Եվ հետո Կարենին մտցրեցինք Բրունոյի տեղը, արդեն ինձ թվում է վերջում օգնել էր։ Շնորհակալություն։ Արմեն։ Դե Միշելի մասին 4 խաղ է անցկացրել եւ 4-ում է դարպաստանարիք է պահել, մյուս կողմից էլ 2-21-ական է դարպասապահ, մյուս կողմից էլ Գոռ Մարտինյանը, որը երիտասարդական լավ է զգում իրեն, նաև Ուրարտուում հաճելի։ Յուրաքանչյուր ֆուտբոլիստ պետք է առաջադիմի, Գոռը շատ լավ դարպասապահ առաջադիմում է, եւ կրկնվեմ, չորրորդ խաղն է գոլ բաց չենք թողնում։ Եվ վերջին երկու խաղը կարող էր ավելի լավ խաղալ, հատկապես իր ամենաուժեղ, շատ ուժեղ որակներ ունի։ Գնդակով խաղը ընդհանուր այս երկու խաղերը Նոան կրկնեմ, շատ լավ պրեսինգ անող, շատ լավ թիմ է, դրա համար չստացվեց այն մտադրություններն ինչ ունեինք, բայց չորս խաղը անընդմեջ գոլ բաց չենք թողնում Միշիևի, Դրագոյի օգնության, Մատինյանի օգնության, մարզչական շտաբի ֆուտբոլիստների եւ այլնի, բայց նրանից գոհ եմ, ինչպես նաեւ գոհ եմ Մատինյանից, որը երիտասարդականում 11 մետրանոց բաց թողեց, բայց ցավոք սրտի 5 գնդակ էլ բաց թողեց։ Գոհ եմ դարպասապահներից, ինչպես նաեւ բոլոր մնացած ֆուտբոլիստներից։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Շնորհակալություն, պարոն։ Շնորհակալություն։